Բարի լույս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է, մենք ձեզ շատ-շատ կարոտել ենք և համոզված ենք, որ դուք էլ մեզ եք կարոտել։ Այսօր ձեզ համար բարձր տրամադրություն ենք ապահովելու ես և Անահիտը, ողջույն Անահիտ։ Ողջույն Արփինե ու բարի լույս բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր չեն մոռացել լավագույն առավոտյան արթնանալու լավագույն տարբերակ, բնականաբար բաց սենյակ, մենք ողջունում ենք բոլորիդ ու ասում Բաց սենյակը միակ մարզային, լորու մարզային հեռուստաընկերության եթերում արդեն իսկ սկսել է իր նոր եթերաշրջանի շնորհակալություն ուշադրության համար ու ապրեք, որ պատրաստում եք լսնել ձեր մեկ գավաթ սուրճը ու անցնել հեռուստացույցի դիմաց։ Ինձ թվում է Անահիտ կան բոլոր մարդիկ բաժանվում են երկու խմբի, նրանք ովքեր որ արթնանում են շատ շուտ եւ նրանք ովքեր որ ցանկանում են, չեն ոչ նրանք ովքեր քնած են նրանք։ Ովքեր քնած են, ինձ թվում է նրանք հետո մեզ կհետևեն մեր YouTube-յան էջում։ Մենք երազ ենք։ Այո։ Իսկ դու շուտ ես արթնանում թե ուշ։ Կար ժամանակ որ ուշ, բայց հիմա դի ժամանակը որ շուտ։ Այսինքն այս բոլոր նյութը ինչպես մեզ է հետաքրքիր, այնպես էլ հետաքրքիր է մեր բոլոր հեռուստադիտողներին, եւ այսպիսով սիրելիներս, ինչպես ասացի, մարդիկ բաժանվում են երկու խմբի. նրանք ովքեր որ արթնանում են շատ շուտ, նաեւ նրանք ովքեր որ ցանկանում են քնել։ Եվ այսպիսով շուտ արթնացող մարդիկ սովորաբար առանձնանում են լավ կազմվածքով, բարձր տրամադրությամբ, եւ գիտնականներն ասում են, որ նրանք ամբողջ օրվա ընթացքում շատ ավելի առույգ են լինում եւ հասցնում են կատարել իրենց բոլոր աշխատանքները։ Նրանք հասցնում են, ովքեր որ երեխաներ ունեն, արագ պատրաստել ճանապարհել դպրոց, ինչպես որ դու, չէ՞։ Եվ հասցնում են շատ ժամանակ անցկացնել իրենք իրենց վրա, իրենց գեղեցկացնելով եւ այլն եւ այլն, այսպիսով այդ տեսակի մարդիկ, ասում ասելով շուտ է արթնանում, նա շահում է։ Այո, իհարկե։ Կարճ ասած։ Հարգելի հեռուստադիտողներ, դարձյալ այդ կարճ ասացի տիրույթումը այսպիսի մի փաստ գոյություն ունի, որ նրանք, ովքեր ավելի ուշ են արթնանում, այսինքն չեն հասնում վաղ առավոտյան հրաժարվել քնից, այդքան քաղցր քնից, եւ ավելի ուշ արթնացողների դասին են, այսինքն նրանք կարող են ընկճախտի մեջ ընկնել ուշ արթնանալու հաշվին, նաեւ ավելի վատառողջ լինել, ավելի հոգնած լինել, մի կերպ անել այն ամենը, ինչ իրենց համար պլանավորված է կամ ոչ այնքան։ Սա այս իսկականությունը հանդես է բերել մի փաստ, որ 1068 մարդ on-line տիրույթում պատասխանել է նախաձեռնված սոցհարցմանը, եւ արդյունքում բոլոր նրանք, ովքեր ավելի ուշ են արթնանում, ունեն ընկճախտ եւ ավելի գեր են, քան նրանք, ովքեր արթնանում են վաղ առավոտյան։ Հիմա Արփինեն կասի, թե ո՞ր ժամերի սահմանում այդ ուշ եւ շուտը։ Այո, ես ուզում եի ասել, թե ո՞ր ժամերն են դրանք, Անահիտ, ըստ քեզ ես գեր եմ։ Կշերկունենք հարգելի ռեժիսոր։ Ես շատ ուշ եմ արթնանում եւ այդպիսի խնդիրներ չունեմ։ Ինձ թվում է մի փոքր փոփոխություններ էլ կարելի է անել, քանի որ ուզում ես ասել, դու փոփոխությունների մեջ ես։ Այո, քանի որ եթե ես հիմա նշեմ ժամերը, ինձ թվում է բոլոր մարդիկ էլ կհամաձայնեն, որ փոփոխությունները անգամ ժամերի մեջ կան, քանի որ գիտնականներն ասում են, որ նրանք, ովքեր որ շուտ են արթնանում, նրանք ժամը 7-ին արդեն իսկ ոտքի վրա են։ Ես հավատում եմ գերմանացի գիտնականներին, դու այս եզրակացությունից դուրս ես արթնանում։ Դու մի հավատա։ Եվ այսպիսով հարգելիներս, նրանք ովքեր որ շուտ են արթնանում, առավոտյան ժամը 7-ին արդեն իսկ ոտքի վրա են։ Իսկ նրանք ովքեր որ ուշ են արթնանում, սպասում են ոչ որ ժամացույցը կսարկի 8:45-ը։ Իսկ հանգստյան օրերին երկու խմբերն էլ փորձում են մի փոքր ավելի շատ քնել, իրենց հանգստին են տրամադրում, եւ շուտ արթնացող մարդիկ 7:45-ին արդեն իսկ ոտքի վրա են, արդեն իսկ իրենց գործերը կատարում են։ Սրճեփի մոտ են։ Այո, ինձ թվում է սրճեփի մոտ են կամ հեռուստացույցի մոտ են։ Իսկ նրանք ովքեր որ ուշ են արթնանում, ժամը 10-ին նոր փորձում են անկողնուց վեր կենալ եւ այսպիսով կատարել իրենց գործերը։ Հավաքված տեղեկատվության վերլուծությունը ցույց տվեց, որ առաջին խմբի ցուցանիշներով մարդիկ ավելի առույգ են ամբողջ օրվա ընթացքում, ավելի երջանիկ են եւ իրենց գործերը շատ ավելի արագ են կարողանում կատարել։ Յորք Հուբերի խոսքով Արփինեն մտնում է այն մարդկանց մեջ, հարգելի հեռուստատողներ, այսինքն ով շատ է քնում։ Այսպիսի մարդիկ մտնում են այն ցանկում, ովքեր անընդհատ բողոքում են, վախ գլուխս, վախ մեջքս, վախ թևերս։ Նրանպես որ եթե գործերը չեն ստիպում, իհարկե երբեմն լինում է սովորաբար այն մարդիկ, ովքեր հերթափոխով են աշխատում, նրանց պետք է ապակինվել, նրանց պետք է նորից մտնել կյանքի ռիթմի մեջ, նորից ռեժիմի մեջ, որպեսզի առողջության վատթարացումն առաջ չգա, գոնե մի 10-15 կամ առավելագույնս 30 րոպե քնել ցերեկվա ժամին, որպեսզի վերականգնվեն ամբողջ կենսունակությունն ու առողջությունը։ Բայց եթե ստիպում է կյանքը ուղղակի ավելի տարբերակ ձեզ առաջարկել, շուտ թե ուշ ավելի լավ է արթնանալ, շուտ, որովհետև ուշ արթնանալու դեպքում տուժում է սիրտը, երիկամները եւ գլխացավը անխուսափելի է։
Բայց կա այդպիսի բան, երբ ասնանում ես ավելի ուշ, գրուխը ծավում է, առավոտյան արդինեն ենք համաց, գրուխը ծավում է, չէ, գրուխը ծավում է, չէ, գրուխը ծավում է, չէ, գրուխը ծավում է, չէ, գրուխը ծավում է, � Քնած եմ, բարի առավոտ Սաբաթ Սենյակը։ Ասում ենք բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար աշխատում են Արփինեն և Անահիտը, և այսպիսով հարգելի հարուստադիտողներ, ապացուցված է, որ ծերերի մոտ շատ է տարածված սրտանոթային հիվանդությունը և ինֆարկտից մահացող մարդկանց 20%-ը նույնիսկ չի էլ կասկածել, որ ինքը հիվանդ է եղել, և կարող է ինչ-ինչ գործողություններ կատարելով երկարացնել այդ գոնե մի քանի տարիները, և այսպիսով մենք ենք առաջարկելու տարբերակներ, որոնք կատարելով սիրելիներս դուք կարող եք ձեր կյանքի տարիները երկարացնել։ Եվ ինչ առաջարկի մասին է ասում, հիմա պետք է կետեր ներկայացնենք, որոնք օգնեն մի քիչ ավելի երկար և որ ամենակարևորն է առողջ ապրել հարգելիներս։ Առաջին նախապայմանը բնականաբար սնունդը կարող է լինել և առաջին կետում ըստ բրիտանացի գիտնականների կաթն է, փաստորեն կաթը երկարացնում է կյանքը, օգնում է, որպեսզի արյան ճնշումը երբեք չբարձրանա, նպաստում է առողջ սրտանոթային համակարգի գործունեությանը և իհարկե չի վնասում անոթները և չի կարող դառնալ պատճառ ինֆարկտի կամ սրտի կաթվածի այն մարդու մոտ, ով որ օրական խմում է մեկ բաժակ կաթ։ Եվ օրվա ընթացքում հարկավոր է ուտել նաև ցածր յուղայությամբ յոգուրտներ, պանիր, կաթնաշոր և այլ կաթնամթերքներ, ստացվում է, որ ես ավելի շուտ եմ մահանալու, քան Արփինեն։ Ահա, և այսպիսով Անահիտը եկավ այդ եզրակացությանը, իսկ ես ձեզ առաջարկելու եմ, որպեսզի զբաղվեք մարմնամարզությամբ։ Մանրամարզություններ շատ կարևոր։ Այո, եւ մանրամասնություն։ Երիտասարդների մեծամասնությունը զբաղվում է յոգայով, սակայն հարգելիներս պետք է չսահմանափակվեն միայն երիտասարդները, անգամ եւ միջին տարիքը եւ ծերերը պետք է աշխատեն զբաղվել մարմնամարզությամբ։ Դրա մեջ մտնում է նաեւ յոգան, ամենալավ արդյունքը տալիս է նաեւ ձգումները եւ շնչառական աշխատանքները, սակայն հարգելիներս ինձ թվում է անգամ ուղակի քայլելով, սակայն տրամադրված քայլելով, եթե դու դուրս ես գալիս քայլելու եւ մտածում ես, որ դա քո հանգստի ժամն է, անգամ դա կարող է մարմնամարզության ինչ-որ մի մասնիկը կազմել և ձեր առողջության համար նպաստավոր պայմաններ ստեղծել։ Հարգելիներս, մի հրաժարվեք ու մի փոխեք ձուկից նա, ոչինչ չի անի և որ ամենակարևորն է նա, կանի ավելին, քան դուք մտածում եք, իհարկե ասում են ձկներից հեռու մնա, որովհետև նա ավելորդ ճարպ է առաջացնում նա յուղայնությունը, բայց ոչ նման բան գոյություն չունի բրիտանացի գիտնականների, որովհետև նրանք, ովքեր իրենց սննդակարգում շաբաթը երկու անգամ նախընտրում են ուտել ձուկ, նրանք երբևէ սրտանոթային խնդիր չեն ունենա։ Եվ ձկան մշտական օգտագործումն օգնում է կարգավորել սրտի զարկերի հաճախականությունը, նաև նպաստում է թեթև արիթմիային բավարար է ձուկ ուտել շաբաթվա մեջ, ինչպես ասեցի արդեն երկու անգամ, նույնիսկ ճարպոտ, և դուք երբևէ քաշի ավելացում չեք ունենա։ Եվ այսպիսով հարգելիներս, հաջորդ տեղում հյութերն են։ Բոլորս գիտենք, որ հեղուկ օգտագործելը շատ առողջարար է, սակայն այստեղ մեր գիտնականները առաջարկում են հատկապես նռան հյութը և ասում են, որ այն ամրացնում է անոթները և նույնիսկ օգնում է դրանց վերականգնմանը, ազատում է խոլեստերինից, այնպես որ ձեր օրվա սննդակարգում փորձեք ավելացնել նաև նռան հյութը, որը որ ձեր կյանքին կտա ավելի երկար տարիներ։ Ստացվում է, հարգելի հեռուստատողներ, որ այն մարդիկ, ովքեր ծխում են, դա բավարար և սահմանափակ է նաև այն հնարավորություններին, որը տալիս է չծխող մարդու մոտ առողջությունը։ Հիմա ավելի մանրամասն, այսինքն ծխախոտն իր մեջ նաև աղի պարունակություն ունի, որը վնասում է օրգանիզմը և առաջացնում է սրտի աշխատանքի հնարավոր խնդիրներ ու վատթարացում։ Աղի ուտող մարդկանց խորհուրդ է տրվում աղափոխարինել սոդայի սոուսով, սա նշանակում է, որ դուք ավելի երկար կապրեք, եթե մի քանի գդալ կամ մի քանի պնդղուց աղի փոխարեն մի փոքր սոդայի սոուս օգտագործեք, որի արդյունքում ճաշի համը ձեզ բնականաբար դուր կգա և որ ամենակարևորն է ձեր սիրտը կլինի առողջ, եթե քիչ աղ օգտագործեք։ Եվ այսպիսով հարգելիներս, Անահիտ, դու ավելի շատ սիրում ես կատակերգություն, թե դրամա։ Կատակերգություն, թե դրամա։ Ահա, եվ։ Դե նայաս տրամադրության Արփինեն։ Ահա, դե ուրեմն նայաս տրամադրությանը դու տեսնենք կապրեցին։
քանի որ հարգելիներս գիտնականները շատ են խորուրդ տալիս դիտել կատակերգություն, քանի որ կատակերգություն դիտելու ժամանակ արյան շրջանառությունը շատ ավելի լավ է կատարվում։ Այո, սկսում ես ծիծաղել եւ դա նպաստավոր պայմաններ է ստեղծում արյան շրջանառության համար, ինչպես նաեւ գիտնականները առաջարկում են օրական ծիծաղել 15 րոպե։ Եվ այսպես կարելի է նայել ժամի սլակներին եւ 15 րոպեն պահել ու անընդմեջ ծիծաղել, որպեսզի քո կյանքը երկարի, այնպես որ տեսեք, եթե դուք կարող եք օրվա ընթացքում 15 րոպե տրամադրել ծիծաղելուն, ապա դա շատ ավելի լավ կազդի ձեր առողջության վրա։ Ինչ որ տեղ կարդացի, որ Սոֆի Լորենն ասում էր ծիծաղելու հատուկ ձև գոյություն ունի, որ կնճերներ էլ չառաջանա։ Ահա, կարելի է դա նաեւ ուսումնասիրել։ Ոչ, ճիշտնասած չգիտեմ, բայց անպայման ուսումնասիրեմ, քանի որ ծիծաղելիս գոնե այնպես ծիծաղենք առողջարար լինի, էլի։ Այո։ Եվ ոչ պակաս կարևոր են նաև միջավայրը եւ այն ձայները, որոնք մենք լսում ենք, որքանով է ազդում այս սրտի աշխատանքի վրա։ Փաստորեն շատ կարևոր է, որպեսզի մենք ջազ լսենք արդին, որպեսզի ավելի առողջ լինենք, քան ասենք մնացած այդ երաշտական ուղությունները մեզ համար ավելի հաճելի լինի։ Դանդաղ դեպով ցածր երաշտությունն օգնում է, որպեսզի սրտանոթային աշխատանքը հանդարտից հասնի բավարար սահմանագծի, այնուհետև նույն դեմպով սիրտը կարող է իր աշխատանքը շարունակել, եթե չի փոխվում երաշտական ոչ, այսինքն հատուկ ժամերին, մասնավորապես առավոտյան եւ երեկոյան, երբ փոփոխական շրջանում է գտնվում, որովհետեւ մենք ուծը նոր ենք արտանում կամ արդեն պատրաստում ենք նել, շատ ցանկալի է, որպեսզի ջազ լսվի, ականջին գոնը մի 10-15 րոպե։ Եվ այսպիսով հարգելիներից մենք եկանք մի քանի եզրահանգման օրվա ընթացքում 15 րոպե մենք պետք է ծիծաղենք, անպայման պետք է լսենք ջազ, նռան հյութ, կաթնամթերք, եւ այսպիսով այս ամեն ինչը մենք փահում ենք հիշողության։ Ահա, այս ամեն ինչը պահում ենք հիշողության մեջ, որպեսզի հենց այսօրվանից կատարենք այս ամեն ինչը, որպեսզի մեր կյանքը ավելի երկար տևի եւ մենք երջանիկ լինենք, իսկ այժմ ինչ է լինելու Անահիտ։ Իսկ այժմ մեր եթերում տեսանյութը մեր լսածի ու տեսածի մասին, ոնց անենք, որ ավելի երկար ապրենք ու ոնց անենք, որ մի քիչ ավելի առողջ լինենք, քան մենք մտածում ենք, որ դա առողջարար է։ Մնում ենք մեզ հետ, որովհետեւ հետաքրքիր է որտեղ է Արփինը։ Արչեվում իհարկե։ Գնացինք։ Դժվար է պատկերացնել մեր կյանքն առանց ձայների։ Լռության մեջ կյանքը զուրկ է գույներից։ Օրերը միանման են, դրամադրությունն էլ անկումային։ Այսպես օրինակ 5 վայրկյան տևողությամբ շշից լցվելիս խմիչքի ձայնը բացում է ախորժակը։ Առավոտյան թռչունների դայլայլը շատերի համար ամենալավ զարթուցիչն է։ Կատուների մռոցն առաջացնում է հարմարավետության ու հանգստի զգացողություն։ Բնության տեսարանները, այնպես էլ ձայները հիվանդություններից արագ ապակինվելու միջոց են դառնում։ Բնության ձայները անկախ տեսողական խթանիշներից վերականգնողական ազդեցություն են ապահովում։ Այնուամենայնիվ ձայնի երկարավետ ազդեցությունը մարդուն կարող է դարձնել ձյուրագրգիռ։ Խոսքի հիմա այս ծայնը, որ գլսվում է այստեղ, այդ ծայնը հավոր ազդում է վրա։ Նայած երբ։ Այո, հատկապես այս ծայնը։ Շատ ազդում։ Իսկ բացի այդ ծայնը, ինչ ծայներ են ձեզ նյարդայնացնում։ Ինչ ծայներ։ Ես շատ ուշ եմ նյարդայնանում, դժվոր կարան ինձ նյարդայնացնել ինչ-որ մեկի ծայնը։ Չէ, չկան։ Կմտածեմ։ Լավ, ես կմտածեմ։ Ավելի շատ մեքենաների ձայները։ Թերապևտիկ ու վերականգնողական էֆեկտներ ունի նաև մեղեդային երաժշտությունը, մասնավորապես եկեղեցական երաժշտությունը։ Այն ստեղծում է հոգևոր մթնոլորտ, որտեղ հեշտ է գտնել հանգստություն եւ հավասարակշռություն։ Երաժշտությունն ազդում է մեր էմոցիաների վրա, իսկ էմոցիաները, պարզվում է, հաղթահարում են նույնիսկ ֆիզիկական ցավը։ Դասական երաժշտությունը արագացնում է բույսերի աճը, այն դրական ազդեցություն է ունենում նաեւ հղի կանանց վրա։ Ինչ վերաբերում է ժամանակակից երաժշտությանը, ապա այն միայն ավելացնում է ագրեսիայի չափաբաժինը։ Ամենակարևորը մարդկային ձայներն են բնականաբար։ Իհարկե, բնության մեջ տարբերում ենք նաեւ այնպիսի ձայներ, որոնք լսելի չեն ականջներին, մարդկանց ականջներին, եւ նշեմ նաեւ մի բան, ներկայումս Չինաստանում ստեղծել են այնպիսի սարքեր, որոնք դարձնում են լսելի այն ձայները, որոնք հիմա մենք ոչ մեկս չենք լսում, եւ դա բնականաբար կազմի մարդկանց սովորության վրա։
Իսկ հիմնականում երաժշտական առումով ես ներկայացնեմ ինձ համար ամենահետաքրքիրը եւ ամենաճիշտ ձայնը սոպրանոն է։ Եվ ես ինքս սոպրանո եմ երգում, այսքանը։ Գաղտնիք չէ, որ ձայների ուժգնությունը հանգեցնում է մի շարք խնդիրների։ 75 դեցիբել ուժգնության աղմուկն իջեցնում է լսողության զգայունությունը և բարձրացնում անոթային ճնշումը։ 80 դեցիբել հաճախականության աղմուկները բերում են արագ հոգնածության և աշխատունակության անկման։ Իսկ այդպիսի աղմուկի երկարատև ազդեցությունը կարող է հանգեցնել լսողության խանգարումների, խլության ու այլ հիվանդությունների։ Ձայնային ներդաշնակությունը առավել կարևոր է կիրթ և գեղեցիկ խոսքում։ Մարդկանց վրա մեծ ազդեցություն է թողնում ոչ միայն խոսքի բովանդակությունը, այլև ձայնի տեմբրը, ինտոնացիան։ Փաստն անվիճելի է, որ բարի, հաճելի ջերմ ու բարյացակամություն արտահայտող ձայնն ավելի է գրավում ուշադրությունը, քան երբ այդ ձայնը սառն է ու կոպիտ։ Իսկ ահաբաց սենյակն ապահովում է հաճելի ու տրամադրող ձայներ։ Սյուզաննա Նալբանդյան, բաց սենյակ։ Մարզանի եթերում բաց սենյակը շարունակում է աշխատել, մենք բարի լույս ենք ասում բոլոր այն հեռուստատեսողներին, ովքեր այս պահին գտնվում են մեր ուղեկցությամբ։ Դուք արդեն հասցրեցիք ֆիքսված կադրում նկատել, որ մեր բազմոցին ևս մեկ ներկայացուցիչ կա, բայց այնտեղ չէ, որ դուք նրան չեք ճանաչում։ Այո, եւ այսպիսով ես կներկայացնեմ մեր շատ սիրելի Սարգիս Գոքորյանն է այսօր մեր հյուրը, եւ այսպիսով Ֆորտունա հեռուստաընկերության լրատվական բաժնի ղեկավար։ Բարի լույս ձեզ, գեղեցկուհիներ։ Ինչպես է տրամադրությունը? Շատ լավ, առավել լավ, որ առավոտը սկսում եմ ձեզ հետ, ինչպես տեսնում եք ձայնը չի բացվել, տեսնում եմ ձեր նման գեղեցիկ աղջիկների, շատ ուրախ եմ։ Միանգամից ուզում եմ այս կապել այս հանդիպումը հյուրասրահ այսօրվա մեր թեմաների հետ։ Պարզվում է նրանք, ովքեր արթնանում են ավելի շուտ, նրանք ավելի առողջ են, նրանք ավելի քիչ են ընկնում դեպրեսիոն իրավիճակների մեջ, քան նրանք, ովքեր արթնանում են 11-ից հետո։ Արտույտ ես թե բու։ Անկեղծ ասած, մինչև հիմա ես դա դեռևս չեմ պարզել, որովհետև միշտ աշխատանքի բերումով քնում ու արթնանում եմ այն ժամանակ, երբ որ պետք է, բայց չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև եթե քնում ես, ասենք օրինակ, գիշերը ժամը 7-ին եւ արթնանում ես 8-ին, դա առողջության գրավական միանշանակ չէ, բայց որ յուրաքանչյուր մարդու ինչպես հարմար է։ Երկեք քնել անհրաժեշտ է, կարծում եմ պետք է ամբողջ գիշեր մարդ քնի։ Հոկտեմբեր այն ամիսն է, երբ մենք անընդհատ ավելի շատ ենք սկսում խոսել Մարսիելի Վանաձորի, մեր Մարս կենտրոնի, ճիշտ է Ստեփանավանը քեզ ավելի ծննդավայրային առումով կարծում եմ ավելի հարազատ է, բայց երկուսն էլ հարազատ են, հավասարապես։ Վանաձորում սիրելի անկյուն, քանի որ Վանաձորի օրն ենք նաև նշում, որն է այն անկյունը, որը որպես լորեցի, որը որպես վանաձորցի նաև, քանի որ սիրելի, մշտապես կարող ես քայլել, կարող ես գալ այդտեղ ամեն մի վայրկյանը որպես հավարժական։ Ես պատասխանեմ Ֆորտունա Մարզային։ Բնականաբար առաջին տեղում, եւ ստացվել է այնպես, որ մեր հեռուստադիտողներից շատերը հավանաբար չգիտեն, որ Ֆորտունա հեռուստաընկերությունը գտնվում է Հայկի հրապարակի հարևանությամբ, եւ այսպես ուզենք թե չուզենք անընդհատ անցնում ենք Հայկի հրապարակով, երբեմն շատ հոգնած լինելու դեպքում կամ պարզապես այդ ամենը վայրելու ցանկության դեպքում նստում ենք այնտեղ, թերևս առաջին տեղում Հայկի հրապարակը, բայց ոչ թե որովհետև ես դա ընտրել եմ, այլ որովհետև իսկապես ստացվել է հենց այդպես։ Իսկ առհասարակ Վանաձորում կարծում եմ Վանաձորը ինքը արժեք է, եւ Վանաձորում յուրաքանչյուր վայր շատ գեղեցիկ է, պարզապես պետք է պահել մաքուր խնամքով եւ սիրով, որպեսզի այն նաեւ հյուրերին կարողանանք ներկայացնել։ Ահա։ Եվ այսպիսով, Սարգիս, գիտենք, որ այս տարի մոլորակ լրատվականի համար հոբելյանական տարի է։ Ահա։ Եվ այսպիսով Եվ այսպիսով մոլորակ լրատվականը ինչպես երեք այսօր համոզված եմ վաղը եւս առաջիկայում եւս ծառայում է իր նպատակին, հասարակությանը ներկայացնում Լոռու մարզում տեղի ունեցող, տեղի ունեցած իրադարձությունները, եւ դա անում է կարծում եմ բարձր որակով, եւ ունի հեռուստադիտողի շատ, հեռուստադիտողների շատ մեծ բանակ, որը մեր գլխավոր ձեռքբերումն է այս տարիների ընթացքում։ Մարդիկ հենց մեր միջոցով են տեղեկանում Մարսի, հանրապետական, աշխարհի իրադարձություններին, եւ դա կարծում եմ պատասխանատվություն է առաջին հերթին, եւ այդ պատասխանատվության շրջանակում փորձում ենք անել ավելին, այ Անահիտը լավ գիտի, փորձում ենք անել ավելին, որպեսզի
կարողանանք արդարացնել այն ամենը, ինչ մեզ վստահված է։ Եվ 7 տարի ընթացքում կարծում եմ հարստատ տողը հասցրել է հասկանալ ինչ է վստահված նաև։ Սարգիս, իհարկե նոր եթերաշրջանը Ֆորտունա մարզայինը արդեն քայլ առ քայլ մոտենում է, ինչ սպասի հարստատի տողը, քանի որ արդեն խոսքը գնաց լրատվականից, նաև մոլորակից, ինչ կփոխվի նոր եթերաշրջանում մոլորակի տիրույթում, ինչ կավելանա, ինչ կսրվի, ինչ կփորձենք տալ մեր հարստատի տողներին։ Շատ լավ, Ֆորտունա հեռուստաընկերությունը ընդհանրապես որպես համակարգում աշխատող մարդ ասեմ, որ ընդհանրապես մշտապես հանդես է գալիս բազմաթիվ անակնկալներով, ֆիլմերի պրեմիերաներից սկսած նոր հաղորդումներով, ուղիղ միացումներով, չգիտեմ, ամեն բան մենք անում ենք, որպեսզի շատ ավելի հասանելի լինենք հեռուստադիտողին և շատ ավելի հասանելի դարձնենք այն ամենը, ինչ իսկապես հետաքրքիր է, այն ամենը, ինչ իսկապես կարևոր է։ Ինչ վերաբերում է մոլորակ լրատվականին, ապա նոր եթերաշրջանը մեզ մոտ սկսվեց Blitz News-ով, դա կարճ լրատվական թողարկում, դրանք կարճ լրատվական թողարկումներ են, որոնք ողջ օրվա ընթացքում թարմացվում են և ներկայացնում են հասարակության, այսպես ասած համացանցի նման մի բան է, հեռուստադիտողը եթե ամբողջ օրը Ֆորտունայի առջև նստած լինի, ոչ մի կարևոր իրադարձություն բաց չի թողնի միանշանակ, և դրա համար այլևս հարկավոր չէ մտնել, չգիտեմ, համացանցում, լրատվական կայքերում փորփրել, մենք իսկապես մեր լրագրողական թիմը առանձնացնում է և շատ արագ արձագանքում յուրաքանչյուր իրադարձության և անմիջապես հայտնվում է այդ իրադարձությունը էկրաններին։ Այնպես որ դա որպես առաջին նորություն, իսկ մնացած առումներով դե մենք չենք կարող շատ շեղվել լրատվական, այսպես ասած, կանոններից, կարգու կանոններից, մենք բնականաբար շարունակում ենք շատ հարցերում խիստ, շատ հարցերում սիրով անդրադառնալ բոլոր այն խնդիրներին, առավելություններին, բոլոր այն կարևոր թեմաներին, որոնք առկա են մարզում, բոլոր այն մարտահրավերներին և մի խոսքով մենք մեր, այսպես ասած, ավսեի մեջ ենք, մենք ամենք այն, ինչ հարկավոր է։ Եվ այսպեսով Սարգիս լրատվական բաժնի ղեկավար լինելով, ինձ թվում է բոլորս էլ գիտակցում ենք, որ շատ դժվար է և նյարդային անում ես և հետևելով այդ բոլոր գործերին, այդ ծանրությունը մի խոսքով քո ուսերին է։ Երբ որ շատ հոգնած ես լինում կամ հուզված ես լինում, բարկացած գործի բերումով, ինչն է քեզ հանգստացնում։ Շատ լավ, ինչ այդ հարցին պատասխանել ասեմ, որ ծանրությունը մեզ մոտ բոլորի սուսերին է, Ֆորտունայի հեռուստաընկերությունը այնպիսի մի ընտանիք է, որտեղ մենք չենք սիրում, հա, ասել, որ սա քո գործն է, սա քո գործն է, բոլոր գործերը բոլորիս գործերն են և այդպես երբեք առանձնացնել չի կարելի, իհարկե ծանրաբեռնվածությունը երբեմն ավելի շատ է լինում, հատկապես պատասխանատվությունը ավելի շատ է լինում, բայց մենք, այսպես ասած, վայելում ենք հավասարապես, աշխատում ենք հավասարապես, կիսում ենք հավասարապես, այդպես շարունակ։ Ինչ վերաբերում է ինչն է ինձ հանգստացնում, միանշանակ կարող եմ ասել հատկապես վերջին շրջանում, որ այսպես արթնություն է ապրել իմ մեջ, դասական երաժշտությունից եմ շատ լիցքեր ստանում և ծարավ կա այս ընթացքում, վերջերս կհիշեք Առնո Բաբաջանյանի ստեղծագործություններով Ռուսաստանի ռազմական նվագախմբի համերգին հրաշալի մի երևույթ էր մեր Վանաձորում և այնքան եմ ուզում, որ շատ լինեն այդպիսի իրադարձություններ, դրանից իսկապես հանգստանում։ Այսօրվա մեր նյութից ելնելով, մենք քեզ դասականի կողքին նաև կարող ենք առաջարկել լսել ջազ։ Բայց դա ինշանակումնի, որ առողջ ապրես ու երկար։ Լինելով լրատվականի ու Ֆորտունայի մի մասնիկ նաև, ուզում եմ, ինչու եմ մոտեցում այսպիսի հիմքով բերում, որ հեռուստադիտողից լսում ենք նաև այն, որ մոլորակն ու Ֆորտունան այն հեռուստաընկերությունն է, ով ոչ միայն տալիս է ռեպորտաժը բարձրացնում է խնդիրը, նաև հետևում է դրա լուծմանը։ Եվ իրավունք վերապահելով այս փաստին, ուզում եմ հետաքրքրվել, արդյոք հետևողականության հիմքում ևս կառանձնանա այս նոր եթերաշրջանը։ Եվ կլինեն արդյոք թեժ գծեր, կլինեն արդյոք բարձրացված խնդիրներին դարձյալը հետևողականության և ինչ-որ նոր էջեր, որը որ նախատեսում եմ օրակը, ուզում եմ մի քիչ բացել, քանի որ քիչ թե շատ գիտեմ ինչ է սպասվում։ Շատ լավ, նախ միանգամից ասեմ, որ 0322-466-06 Ֆորտունայի հեռուստաընկերության հեռախոսահամարը գործում է շուրջ օրյա 24 ժամ, ցանկացած խնդրով բնակիչները կարող են զանգահարել, չարաշահումներ, չգիտեմ, համայնքապետարանների վատ աշխատանք, ինչ ոչ մարզպետարանների
կարելի թերացումներ բոլոր հարցերով։ Մենք բնականաբար հետևողական ենք, եւ մեր նպատակը ոչ թե սկանդալ սարքելն է, ինչպես շատ այսպես չագերտավոր լրատվամիջոցների, այլ մենք պարզապես առաջին հերթին փորձում ենք հասկանալ խնդրի էությունը, փորձում ենք համատեղ, հա, դառնում ենք երեք կողմ բնակիչ, պատասխանատու կողմ եւ հեռուստաընկերություն։ Հեռուստաընկերությունը երկու փաստեր համադրում է եւ ներկայացնում է հասարակությանը, եւ բարեբախտաբար մինչեւ այսօր համայնքապետարանները, բոլոր այն կառույցները, որոնց հետ մենք առնչվել ենք նման խնդիրներով, շատ արագ արձագանքել են եւ շատ արագ լուծում են տվել այն հարցին, կամ գոնե սպառիչ պատասխան են տվել, եւ այսպես ասած բոլորը գոհ են մնացել, եւ հատկապես բնակիչը, որովհետեւ մեզ համար լորեցու շահը առաջնային է, եւ մենք իբրև հեռուստաընկերություն ծառայում ենք բացառապես լորենցիների շահերին, եւ չի կարող այլ կերպ լինել։ Այդ տեսանկյունից պետք է շարունակենք նույն աշխատանքը։ Ես հիշեցնում եմ արգելի հեռուստադի դողներ 0322-46606, որտեղ հեռուստաընկերության լրատվական ծառայությունը շատ արագ կարձագանքի բոլոր այն հարցերին, որոնք դուք կբարձրացնեք։ Եվ այսպիսով Սարգիս, քեզ ներկայացնելիս մենք նշեցինք մի քանի կետեր, թե որտեղ ես դու աշխատում, եւ դա մեկը չէր, երկուսը չէր, երեքը չէր։ Որ կետում է, որ դրանք միմյանց խանգարում են, եւ որ կետում է, որ դրանք միմյանց օգնում են։ Իրականում բոլոր դեպքերում նույն համակարգն է, եւ իրականում ոչ մի խանգարող բան չկա, եթե կարողանում եմ բոլորի համար ժամանակ գտնել, բացառապես ժամանակի շատ հաճախ սղությունը, մնացած բոլոր դեպքերում չեմ կարծում, ես երբեք չեմ խառնում մեկը մյուսի հետ, որքան էլ նման են, միևնույն ժամանակ ունեն յուրաքանչյուրն իր նրբությունը, հետևաբար դժվար է այդ հարցին պատասխանել, ամեն դեպքում փորձում եմ բոլորի համար հավասար ժամանակ գտնել։ Միայն 24 ժամն է, որ խանգարում է Սարգիսին։ Քանի որ այդ բոլոր կետերը իրար հետ կապված են մեկ հոդով, դա է լրատվություն, եւ այսօր լրատվական դաշտը ինչ որ սենսացիոն էտապի մեջ է գտնվում։ Սովորաբար մենք կարող ենք թեկուզ եւ սոցիալական ցանցերում առաջինը նկատել այն նյութը, շտապ, շատ շտապ կատարվեց, հասեք, փրկեք, չգիտեմ, ինչ անել, որ լինել օպերատվության կենտրոնում, բայց չխափնվել սենսացիոն կեղծ լրատվությանը։ Ո՞նց է շրջանցում օրերակ լրատվականը։ Գիտեք, եթե որևէ լրատվամիջոց, ես չեմ վախենա բարձրաձայն հայտարարել այս մասին, եթե որևէ լրատվամիջոց գրում է շատ շտապ կամ այդ վերնագրերում, հա, պատկերացնի թե կատարվում։ Սենսացիա եւ այլն։ Ես ինքս որպես համակարգի, այսպես 10 տարվա ներկայացուցիչ, երբեք չեմ բացում այդ հոդվածները։ Երբեք, նախ նրանք հոդվածներ չեն, դրանք շատ հեռու են հոդվածներ կոչվելուց։ Այդտեղ պարզապես մի երկու այսպես ինֆորմացիա է գրված եւ ոչ մի լուրջ բան իրականում։ Հավաք արտակարգ դեպքերն են հենց նման վերնագիր ունենում եւ ավելի են արտակարգ։ Նույնս եմ ասում, դա ընդամենը որոշ կիսակեղծ առանց այսպես լրագրողական կոնկրետ թիմերի աշխատող կայքերի այսպես մոտեցումն է, վերաբերմունքն է, հասարակության նկատմամբ ընտրության հարց է։ Մենք որպես լրատվամիջոց սիրում ենք աշխատել, ամեն ինչ բնականաբար ունի իր վերնագիրը, բայց դա առանց ճչալու, առանց գորալու, առանց հարցակվելու հեռուստադիտող ինքն է ընտրում, հա, լսարանը ինքն է ընտրում, որ լուրն է շտապ, որ լուրն է կարևոր, որ լուրն է ավելի հետաքրքիր, այսինքն մենք ընդհանուր մատուցում ենք լրատվությունը, ընտրությունը կատարում է հեռուստադիտողը, իսկ որևէ լուրի վրա գրել շտապ եւ չունենալով դրա համար որևէ հիմք, այլ հարց է, մենք ունենում ենք շատ հաճախ շատ կարևոր իրադարձություններ, որոնց իսկապես մեկ այլ մոտեցում է հարկավոր, որոնց պետք է ուղիղ եթերում պարբերաբար օրվա ընթացքում մի քանի անգամ այո արտակարգ ռեժիմով արձագանքել, բայց դե բնականաբար միշտ չէ, որ ունենք այդպիսի լուրեր, եւ տա աստված, որ հատկապես վատ լուրերը այդպիսի քիչ լինեն, այնպես որ համացանցը մի քիչ, չգիտեմ, երևի թե շուտով կմահանա այդ մոտեցումը, այդ վերաբերմունքը, որտեվ իսկապես ինքն իրեն արդեն սպառել է շատ վաղուց։ Մարզայինի հեռուստադիտողը սպասում է ոչ միայն տեղեկատվության Լոռու մարզի մարզկենտրոն, Վանաձորի ու Հարակից խոշոր քաղաքներից, նաև ես տեղյակ եմ ու մեր հեռուստադիտողներն էլ տեղյակ են, որ մենք աշխատում ենք համայնքներում, այսինքն հավասարաչափ ներկայացնել ոչ միայն մարզկենտրոնի իրադարձությունները, նաև մեծ ու փոքր ու ինչու՞ չէ գյուղական համայնքներում, ու այս առումով էլ մոտեցում կամ օլորակում գուցե հեռուստադիտողներից շատերը չգիտեն։ Շատ լավ,
Ֆորտնայ հեռուստաընկերության լրատվական ծառայությունը պարունակում է հետևյալ էջերը, մոլորակ լրատվականը, որը հենց մարզային իրադարձություններն է այսպես լուսաբանում, մարզում տեղի ունեցած, եւ այսօր լրատվականը, որը շարունակում է արդեն հանրապետական եւ միջազգային լրահոսով, ինչ վերաբերում է համայնքներին կամ, չգիտեմ, հեռավոր ու մոտիկ գյուղերին, չգիտեմ, քաղաքային համայնքը, չկա այդպիսի տարբերություն։ Մեր լրատվական ծառայությունը այնտեղ է, որտեղ կա խնդիր, որտեղ կա լուսաբանելու արժանի իրադարձություն, որտեղ կա բնակչի կանչ, որտեղ կա այն ամենը, ինչ կարող է իսկապես հետաքրքրել մարզային հեռուստաընկերությանը, այս առաքելությունը ունեցող հեռուստաընկերությանը։ Չեմ ուզում տարանջատել ոչինչ, պարզապես ես մեկ անգամ ասեմ, որ մոլորակ լրատվական, այսօր լրատվական, որը շարունակում է մոլորակին, Վանաձորյան օրեր, Ստեփանավան նյուս, այսպես բազմաթիվ են, հա, լրատվական ուղղությունները, եւ այդ բոլոր հաղորդումների շրջանակներում նորից եմ ասում, մենք ներկայացնում ենք այն ամենը, ինչ իսկապես կարևոր է։ Եվ այսպիսով շնորհակալություն Սարգիս քեզ այսօր մեզ մոտ հյուրընկալվելու համար, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մոլորակ լրատվականին, ցանկանում ենք, որ նրա աշխատանքը անխափան լինի, եւ քո խոսքը մեր հեռուստադիտողներին, քանի որ այսօր նաեւ Վանաձորի օրն է։ Շատ լավ, նախ եւս մեկ անգամ շնորհավորեմ բաց սենյակի անձնակազմին մուտքի կապակցությամբ, վերստին այսպես նոր եթերաշրջանում հանդես գալու կապակցությամբ, մաղթում եմ շատ հաջող եթերներ, շատ բարի լուսավոր առավոտներ, շատ գեղեցիկ, շատ, գիտեմ, ասելիք ունեցող հյուրեր, վանաձորցիներին անդրադառնալով Վանաձորի օրվան, սիրելի վանաձորցիներ, իսկապես շատ մեծ սիրով շնորհավորում եմ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, շնորհավորում եմ բոլորիս, բոլորիս տոնն է առաջին հերթին, եւ համոզված եմ, որ այս տոնը մի նոր սկիզբ կդառնա զարգացման, տնտեսական աճի, բոլոր լավ ու դրական բաների համար։ Շնորհակալություն ձեզ, ամենալավը, եւ մեր հեռուստադիտողը թող մշտապես մեզ հետ լինի, որովհետեւ մենք ամեն բան անում ենք, որպեսզի դուք շփտաք, որպեսզի դուք լինեք տեղեկացված, եւ որպեսզի դուք չցանկանաք Ֆորտունայից բացի որևէ այլ ալիք դիտել։ Նաեւ որպես վանաձորցի, ինչ եք ուզում, որ փոխվի լրատվական դաշտում, առհասարակ, ինչ եք մաղթում, որ մենք եթերից փոխանցենք մեր հեռուստադիտողին։ Որպես լորեցի չեմ ուզում առանձնացնել, հա, ոչ մեկին, որպես հայ մարդ ուզում եմ, որ իսկապես հասարակությունը կարողանա տարբերել ճիշտ ու սխալ լրատվությունը, եւ կարողանա իսկապես նկատել այն աշխատանքը, որը իր համար, հենց որպես հեռուստադիտող, իր համար կատարվում է։ Մենք էլ մաղթում ենք, որ մոլորակից ինչի միայն բարի լուրեր, ցավոք ոչ միշտ այդպես ստացվում, բայց գոնե բարի լուրերը գերակշռեն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատողներ, մենում եք մեզ հետ, որովհետև մենք պետք է լսենք շատ գեղեցիկ երաժշտական կատարում։ Ու ողջունենք բոլոր այն հեռուստատողներին, ովքեր YouTube-ի մեր YouTube-ում փնտրում են www.fortunatv.am, Fortuna 1 TV Edge-ը, փնտրում մոլորակը, փնտրում բացենյակն ու պարզապես մարզային միակ Fortuna հեռուստանկերություն, մենում եք մեզ հետ, իսկ մեր եթե շանա։ Եթե նոր միացակ մեզ ես շտապում եմ տեղեկացնել, որ սա բաց սենյակն է, ու ասում եմ բարի լույս բոլոր նրանց, ովքեր մեր ուղեկցությամբ են գտնվում։ Սիրելի հեռուստատողներ, մենք շարունակում ենք աշխատել եթերում եւ շարունակում ենք ջերմորեն ողջունել ու բարի լույս, բարի օր ու հաճելի տրամադրություն մաղթել բոլոր նրանց, ովքեր գիտեն, որ ճիշտ արթնանալու ժամին պետք է միանգամից միացնել Ֆորտունա մարզայինը ու հետևել բաց սենյակին։ Բաց սենյակը դռները բացել է, եւ մենք էլ շարունակում ենք հետաքրքիր ինֆորմացիոն առավոտ ձեզ ներկայացնել համեմված լավագույն տեսանյութերով եւ իհարկե ամենաբարձր տրամադրություն փոխանցող երաշտական համարներով եւ ինֆորմացիոն էջերով։ Եվ այսպես մենք շարունակում ենք խոսել ապրելի երկար ու առողջ տեսակետի մասին, եւ պարզվում է ոչ ավել, ոչ պակաս ֆրանսիացիները լավագույն հորիզոնականում են գտնվում արփինե։ Եվ որքանով էլ որ ֆրանսիացիները հրաժարվում են եւ տանել չեն կարողանում բոլոր տեսակի դիետաները, միևնույնն է, նրանք ավելի առողջ են, նրանք ավելի թեթև են կազմվածքով եւ նրանք ավելի երկար են ապրում։ Մինչեւ 80 տարեկանը նրանց համար առողջ ժամանակաշրջան է, այսինքն յուրաքանչյուր ֆրանսիացու մոտ ի հայտ են գալիս առողջական խնդիրներն այն պահին, երբ նա արդեն հատում է 80-ի սահմանը եւ գնում է դեպի 90, 100, 110, 120։ Եվ փաստորեն այստեղ
առողջ նորմ տարիքային, որպես այդպեսին սահմանված է հենց 80-ը, եւ սրտանոթային խնդիրները եւս ֆրանսիացիների մոտ տարեցների մոտ արդեն եւ նրանք 89-90 տարեկան են սկսում է կամ անց ներմուծել, եւ ի՞նչն է պատճառը, պատճառն այն է, որ նրանք ճիշտ է ստանում, պատճառն այն է, որ նրանք օգտագործում են այնպիսի սնունդ, որը որոշ նրանց մոտ չի առաջացում սրտանոթային խնդիրներ, որը նրանց ձերծը պահում սրտի կաթվածից, ինֆակտից, եւ որ ավելորդ քաշ նրանք չեն հավաքում։ Եվ արդեն միշտ էլեգանտ են ճարպակալումի ձերծը, այո։ Եվ գլխավոր կետում գտնվում է նրանց համար նախատեսված ռոկֆոր տեսակի պանիրը, փաստորեն աշխարհաչակ այս պանիրը, ինչ է անում, այն ավելի արյան ճնշում ավելի է նորմալացնում, եւ բացի այն, որ պանիրը նպաստում արյան շրջանառության ճիշտ աշխատանքին, հենց ռոկֆոր պանիրը իր շերտերով եւ պարունակությամբ ու կապույտ երկնագույն շերտերով օգնում է, որպեսզի մարդկանց մոտ ճիշտ ու բնականոն աշխատի սիրտը։ Սա էլ նպաստում է այն փաստին, որ ֆրանսիացիներն աշխարհում ամենաերիտասարդ ազգերից են, որ ֆրանսիացիներն ամենաչծերացող ազգերից են, եւ որ նրանք այն ազգն են, որոնք որ 80-ից հետո են միայն ունենում սրտի հետ կապված մի քիչ խնդիրներ, մի քիչ թեթևի մեջ։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, հիշում ենք նաեւ ֆրանսիացիների խորհուրդը, իսկ այժմ ձեզ եմ ներկայացնելու սենսացիոն խորհուրդներ, որոնք որ օգնելու են ապրել ավելի երկար եւ առողջ։ Եվ այսպիսով սկսեցինք։ Բջջային հեռախոսը դրեք ցախ ականջին, օրվա ընթացքում սուրճ խմեք 1 անգամից ոչ ավելին։ Այո, Անահիտ, դեղամիջոցները մի խմեք սառը ջրով, երեկոյան ժամը 5-ից հետո ոչինչ մի կերեք, առավոտյան խմեք շատ ջուր, իսկ երեկոյան քիչ, մի անգամից պարկելով հորիզոնական դիրք մի ընդունեք, եթե դուք օգտագործել եք դեղահաբեր, քնելու լավագույն ժամանակը ժամը 10-ից մինչև առավոտյան 6-ն է։ Եթե հեռախոսի մարդկոցը միայն մի գծիկ է ցույց տալիս, ապա երբեք մի փորձեք խոսել այդ ժամանակ, քանի որ հեռախոսի ճառագայթումն այդ պահին 1000 անգամ ավելի շատ է, քան մնացած դեպքերում։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, սենսացիոն խորհուրդներն այսքանն էին։ Փորձելու ենք հետևել նաև այս խորհուրդներին, որպեսզի մեր կյանքը լինի ավելի երկար եւ առողջ իհարկե։ Մնում է մեր ռեժիսորին առաջարկել այս պահին գոնը ֆրանսիական երաժշտության ընդմիջենք, որովհետեւ գուցե հենց այդ երաժշտության մեջ է առողջությունը։ Այո, մեղեդին մեղեդում է նաև կա։ Եվ հիմա արդեն գնա վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ ինձ թվում է այս պահին շատ ավելի կուրախանան նրանք, ովքեր որ շատ են սիրում տատիկի բաղադրատ Տոմս բաժինը, քանի որ այժմ գտնվում ենք այդ բաժնում, եւ այսպիսով այսօր ձեզ ենք ներկայացնելու Վարունգի մի քանի հետաքրքիր եւ առողջարար փաստերի մասին։ Եւ այսպիսով, Վարունգը թարմացնում է շնչառությունը, Վարունգի հյութը բուժում է հիվանդ լնդերը, մի կտոր վարունգ դրեք լեզվի վրա եւ պահեք 30 վայրկյան, այդ ընթացքում ֆիտոքիմիկատները ոչնչացնում են բակտերիաները, որոնք շատ ժամանակ դառնում են բերանի տհաճ հոտի պատճառը։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք բողոքում եք անընդհատ, որ ձեր ելունները կոտրտվում են, որ ձեր մազերը չի երկարում, որ ինչու է մազերն այսքան շատ թափում եւ ինչու է այսքան շատ կոտրտվում մազերը, ուրեմն քիչ վարունգ եք օգտագործում։ Տատիկները ժամանակին շատ լավ խորհուրդներ են տվել, որ վարունգը օգտակար է առողջությանը, բայց հետս հետե, երբ որ առողջապահության նոր մեթոդներ ու նոր ուսումնասիրություններ են արվում, պարզվում է, որ ամենագիտակներ, այո, մեր տատիկներն են եղել։ Նրանք, ովքեր իրենց մազերը լվանում են վարունգի ջրով, այսինքն վարունգի կեղևը ազատում եք եւ ջրի մեջ թուրմ եք պատրաստում, հենց այդ ջրով լվանալու արդյունքում դուք ունենում եք ավելի երկար, ավելի առողջ եւ ավելի փայլուն ու գեղեցիկ վարսեր։ Ոչ պակաս կարեւոր է նաեւ ուտելը, որովհետեւ սննդակարգում ավելի շատ վարունգ ուտելու արդյունքում դուք եւս կարող եք պահպանել ձեր մաշկը, պահպանել մազերը, եղունգները։ Իսկ եթե եղունգները կոտրատվում են, ընդհանրապես վարունգը կտրում եք եւ եղունգները դնում վարունգի մեջ, ու այսպես որպես պայթյան հանդիսանալու արդյունքում նա ավելի կարող է օգտակար միջոցհանդիսանալ, որպեսզի դուք ունենաք առողջ եւ սնուցված եղունգներ ու վարսեր։ Եվ այսպիսով, հարգելիներս, մեր տատիկը վարսերից եւ եղունգներից անցում է կատարել անմիջապես դեպի հոդերը, սեփական փորձով անցեկացրել այդ բուժումը եւ այնուհետեւ ուղարկել մեզ, ասելով, որ վարունգն ունե օգնում է ունենալ առողջ հոդեր, թեթևացնում է ցավը արթրիտի եւ արյան մակարդելիության ժամանակ։ Այնպես որ, հարգելիներս, նրանք ովքեր որ ունեն հոդային խնդիրներ, ինձ թվում է Վանաձորում ապրող եւ բնակվող յուրաքանչյուր երկրորդ մատ ունի, այո, ունենում է հոդերի խնդիր, այնպես որ կատարեք այս տատիկի ուղարկը բաղադրատոմսը եւ հուսանք, որ դա կօգնի։ Հարգելի հեռուստադիտողներ, երիկամները եւս պաշտպանված կարող են լինել, եթե դուք օգտագործեք հաճախակի վարունգ։
Եվ խոսքը չի վերաբերվում թթու վարունգի մասին, եւ խոսքը չի վերաբերում այն, որ դուք ձեր սննդակարգում անդադար օգտագործեք թթու վարունգ, խոսքը գնում է թարմ վարունգի մասին։ Իհարկե, թարմ վարունգը ավելի ճիշտ է օգտագործել հենց սեզոնին, կարծում եմ, չէ՞, Արփինե, որ ավելի առողջարար լինի։ Եվ երիկամներին որքանով է օգնում եւ ինչու է օգնում, օգնում է, որովհետեւ թթուների պարունակությունը օրգանիզմում դրամակարտակը նվազեցնում է եւ արդյունքում առողջ երիկամներն ունենում, արդյունքում երիկամներն ավելի ճիշտ են աշխատում եւ առած խոցնդոտների։ Եվ այսպիսով հարգելիներս, այժմ գեղեցիկ երաժշտական կատարումով պետք է ընդմիջվենք եւ այնպիսի գեղեցիկ երաժշտություն է ձեզ մատուցվելու, որ դուք չեք էլ մտածի հարուգնալ հեռուստացույցին։ Բայց ես առաջարկում եմ մեր ռեժիսորին այս երաժշտությունը նվիրել մեր բոլոր տատիկներին եւ նրանց իհարկե մաղթել, որպեսզի նրանք առողջ լինեն, ու ողջում ենք Լորեցի բոլոր տատիկներին։ Բարի լույս։ Բարի լույս։ Մենք վերադառնում ենք տաղավար, որովհետև ճիշտ ժամանակն է շառնակելու այն թեման, որն է առողջ ապրել։ Եվ առողջ ապրելու արդյունքում պետք է իմանանք, թե ինչ սնունդ պետք է օգտագործենք, որպեսզի առողջ ապրել, ասվածը ավելի ճիշտ լինի, հարգելի հեռուստատողներ։ Ժամանակն է ողջունել նաև բոլոր նրանց, ովքեր այս պահին դուրս են գալիս տնից եւ ոտքի վրա են նախաճաշում։ Նստեք, հանգիստ կերեք, ավելի լավ է 5 րոպե ուշանաք, որովհետեւ չի կարելի ոտքի վրա նախաճաշել, որովհետեւ կանգնած ուտելու արդյունքում միշտ չէ, որ ավելի նպաստավոր պայմաններ են ստեղծվում եւ կարող է իհարկե օրգանիզմում համապատասխան սնունդը ճիշտ չմատուցվել։ Կերեք, հետո մի քիչ քայլեք, կամ էլ եթե աշխատանքի եք շտապում, միևնույնն է կքայլեք, մի խոսքով բոլորին բարի աշխատանքային օր։ Եվ Արփինե, ես ուզում եմ այսպեսի մի հարց քեզ ուղղել մեր հեռուստադիտողների աչքի առաջ։ Պատրաստ ես իմ հարցին։ Խնդրում եմ պատասխանել 5 վայրկյանի ընթացքում, հավատում ես ճապոնացիներին թե գերմանացիներին։ Ճապոնացիներին։ Դուք անցաք երկրորդ։ Այո։ Հիմա ենք այն մասին, հարգելի հեռուստատեղներ, թե ճապոնացիներն ինչ բաղադրատոմս են առաջարկում առողջ եւ ինչպես ասացի, ճիշտ ծնունդ ուտելու համար։ Եվ որ ամենակարևորն է, ասում են, նախաճաշը ամենակարևոր կետն է օրգանիզմին առողջություն ազդարարելու համար։ Սա նշանակում է, որ հենց նախաճաշից է սկսվում, թե որքանով եք դուք հետևում ձեր սննդակարգին։ Սա նշանակում է, որ ես չեմ հետևում, չգիտեմ դու հետևում ես։ Ես հետևում եմ։ Արդեն հետևում եմ։ Արդեն հետևա։ Ճապոնացիները հայտնի են իրենց բազմաթիվ բաղադրատոմսերով, որոնք երկարակեցության եւ երիտասարդ տեսակապահովելու մասին են վկայում։ Եվ փաստորեն նրանք, ովքեր ուզում են երիտասարդ ապրել ու ուզում են երկարակյաց լինել, պետք է գազար եւ կոճապղպեղ ու նաեւ խնձոր օգտագործել։ Այսինքն հյութ, որի մեջ կա գազար, կոճապղպեղ, ինբիր կոճված եւ խնձոր, օրական 1 սուրճի բաժակ պետք է օգտագործեք, որպեսզի մնանք երիտասարդ տեսք եւ լինեք առողջ։ Հյութը լավացնում է իմունիտետը, նաեւ մաքրում է օրգանիզմը։ Խնձոր, վարունգ ու նեխուր, նեխուրը դա նույն քարավուզն է։ Այս հյութն էլ կանխարգելում է քաղցկեղածի բջիջները օրգանիզմում եւ ստամոքսի խանգարումներից ու գլխացավից հեռու է պահում։ Շատ հաճախ փոքրիկներին դեռ ամենափոքր հասակում խորհուրդ են տալիս մանկաբույժները գազարի սոկ խմել, խնձորի սոկ խմել։ Ճապոնացիները լավ գիտեն, թե ինչու է այդպես, որովհետև դրանք մազ լոլիկ, գազար, խնձոր ու սոկ հավասար է, գազար, խնձոր ու լոլիկ հավասար է այն փաստին, որ մաշկի գույնը երբեք չի ընկնում, որ դուք միշտ առողջ եք լինում եւ օրգանիզմը ավելի թեթև է լինում։ Ինչպես նկատեցինք, ճապոնացիների մոտ խնձոր, գազար կարծես թե շատ տարածված է եւ հաջորդ բաղադրատոմսը կծու պղպեղ, խնձոր եւ կաթ։ Ճապոնացիներն ասում են, այո, որ իջեցնում է ջերմությունը եւ օգնում է ազատվել բերանի տհաճ հոտից։ Նարինջ, կոճապղպեղ եւ վարունգ, այդ 3 բաղադրատոմսերը միասին խոնավեցնում եւ լավացնում է մաշկի գույնը, իջեցնում է ջերմությունը եւ թույլ չի տալիս, որ մաշկի գույնը այսպես կա, չէ՞, որ ասում են գույնը այսօր թռած է։ Այո, այդպիսի դեպքեր չեն լինում, եթե օգտվեք ճապոնացիների այս խորհրդից։ Ճապոնացիների գույնը միշտ թրած է կամ միշտ փախած է։ Ինձ թվում է դա իդեալական գույնն է անահիտ։ Իսկապես։ Այո, ես քեզ Ճապոնիա եմ ուղարկելու, հիմա եթերից հետո։ Եվ այսպիսով գազարը, խնձորը, տանձը եւ մանգոն միասին բարձրացնում է մարմնի ներքին ջերմությունը, բարձրացնում է տոքսինների հանդեպ դիմադրողականությունը, նվազեցնում է արյան ճնշումը եւ պայքարում է օրգանիզմի ընդհանուր թթվայնության դեմ։ Եվ այսպիսով հարգելիներս, նրանք ովքեր որ հավատում են ճապոնացիներին, թող գնան եւ այսօր թեկուզ այս բաղադրատոմսերից մեկը կատարեն եւ տեսնելով նրա օգտակարությունը, կայնուհետեւ կարող են նաեւ մնացածը օգտագործել, իսկ դուք օգտագործես։ Այո։ Այո։ Կոճապղպեղ ասացիր։
Ահա։ Վերջին կետը դուրս չեկավ, մնացած կետերի մասին կմտածեմ արփինը։ Լավ, հարգելիներս, Անահիտը թող մտածի, իսկ ինձ ցաներ հարցը առաջից կանգնեցրեց արփինը։ Որոշումը կյանքումս ամենադժվար որոշումն է։ Ելնելու ինձ Անահիտը, կփորձի այդ դժվար որոշումը կատարել, մենք անցնում ենք գեղեցիկ երաժշտական կատարման։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա վերջին բաժնում ենք գտնվում եւ այնպիսի նյութ ենք պատրաստել, որը որ պետք է դուր գա յուրաքանչյուր վանաձորցու։ Եվ այսպիսով հարգելիներս, ես եւ Անահիտը մեծ սիրով շնորհավորում ենք այսօր եւ մեզ եւ ձեզ, քանի որ այսօր մեր քաղաքի տոնն է, մեր շատ սիրելի քաղաքի տոնը, եւ մենք մեր քաղաքը շատ ենք սիրում եւ ամեն ինչ պետք է անենք, որ մեր քաղաքը ել ավելի ծաղկի, ել ավելի գեղեցկանա։ Այսօր պետք է խոսենք Վանաձորի հին պատմության մասին։ Եվ այսպիսով Վանաձորի տեղում եղած բնակավայրի պատմությունը սկսվում է հազարամյակների խորքից, բայց թվում է, որ դարերն այստեղ ոչ մի հետք չեն թողել, քանի որ ոչ մի, այսպես ասած, տեղեկատվություն ոչ մի հնագիտական բան չի մնացել նախկին քաղաքից եւ թաղամասից։ Այո, եւ թաղամասից, որի շուրջ որ կառուցվել է քաղաքը։ Ահա։ Փաստորեն չնայած, որ այս տեղեկությունը պահպանված չէ, բայց նագետներին տարիների ու դարերի ընթացքում հնարավորություն է տրվել, որպեսզի ավելի շատ ուսումնասիրվի Տաշիշ Ձորագետի շրջանը, եւ հատկապես հենց Վանաձորի տիրույթը, որն իր մեջ քաղաքի տարածքն էր ամփոփում մեծ ու փոքր հնագիտական հուշարձաններով, այդ թվում թագավորանի ստով, Մաշտոցի բլուրով ու Քոսի ճոթերով։ Ես ուզում եմ հիշեցնել նաեւ մի կարևոր փաստ, որ հենց մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը սկսեց ուսումնասիրել և հնագիտական բազմաթիվ պեղումներ են այս պահին արվում, և շատ հնարավոր է, որ հենց Տաշիր Ձորագետի թանգարան մենք ունենանք, և թագավորանիստ մեր կոչված կարևոր այս կետը քաղաքի համար, իհարկե կարծում եմ յուրաքանչյուր վանաձորցի գիտի, թե որտեղ է գտնվում թագավորանիստը, այստեղ կառուցվի թանգարան ու նոր զարկ տրվի հենց զբոսաշրջության զարգացմանը, և մի խոսքով ուսումնասիրությունների փուլում է գտնվում, ու մենք բարի լուրեր ենք սպասում։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, դիմաց թաղամասը անմասն չի մնացել հետաքրքիր նյութերից, բրոնզե դարի եւ վաղ երկաթի։ Այո, ես ողջունում եմ ոչ միայն դիմացեցիներին, այլ նաեւ տարոնցիներին եւ բոլոր վանաձորցիներին, հարգելիներս, եւ այսպիսով բրոնզե դարի եւ վաղ երկաթի դարաշրջանի դամբարաններ են հայտնաբերվել դիմացի թաղամասում, այստեղ ծաղկում է ապրել, այսպիսի պատկերացում կա, որ հայտնաբերել են, որ այդ ժամանակաշրջաններում ծաղկում է ապրել խեցեգործություն, ինչպես նաև այնուհետև հայտնաբերվել է, որ այստեղ զարգացում է ապրել նաև մետաղագործությունը։ Դիմաց նշանակում է քաղաքի դեմքը, և հին կիրովականցիները, հանավ հարակելիսիցների պատմությունները վկայում են, որ հենց դիմացը ցույց էր տալիս մուտքը դեպի քաղաք, և դրա համար էր թաղամասը կոչվում դիմաց։ Իհարկե բոլորս էլ գիտենք, որ նախկին կիրովականը, իսկ ավելի ուշ Ղարաքիլիսան, այսօր Վանաձոր է անվանվում, բայց փաստորեն պարզվում է, որ միակ հետքը Վանաձորի կիրճում գտնվող Պապանի գյուղն է, որը վկայություն է Ղարաքիլիսայի։ Եվ այսպիսով հարգելիներս, այդ գյուղից ոչ հեռու այսօր էլ կարելի է տեսնել միջնադարյան եկեղեցու ավերակները։ Գուգարքի հետ միասին Վանաձորի տարածքում գտնվող բնակավայրերը ՄԹԱ երկրորդ դարում եղել է մեծ հայքի, իսկ արդեն 10-րդ դարում Գյուրիկյան թագավորության կազմի մեջ։ Ենթադրվում է, որ Ղարաքիլիսա Սև եկեղեցի անունը թաթարական անուն է, որը տրվել է 13-րդ դարում Վանաձորի հյուսիսային բլրի վրա գտնվող Սև քարից կառուցված եկեղեցու անունով։ Հարգելի հեռուստատեսողներ, 1801 թվականին մեր ու ձեր սիրելի Վանաձորը եւ Վրաստանի հետ ու նաեւ Ռուսաստանի հետ անցնում է նաեւ Լոռին, ու Ղարաքիլիսան դառնում է սահմանային զորակայան։ Իսկ 1849 թվականը Ղարաքիլիսան Երևանի նահանգի մեջ անցնելու ժամանակաշրջանով է պատմության մեջ դրված։ 1870 թվականից Դիլիջան, Ղարաքիլիսա, Ալեքսանդրապոլ հատվածի, նաեւ 1899 թվականից Թիֆլիս, Ղարաքիլիսա, Ալեքսանդրապոլ երկաթուղու ու Կայարանի փոստատան եւ իջևանատների կառուցումը նպաստում է, որպեսզի ավելի հիմնովին տեսք ունենա կառուցվող Ղարաքիլիսան, եւ ձևավորման ու զարգացման նոր փուլ է անցնում հենց այս ժամանակաշրջանով։ Եվ այսպիսով հարգելիներս, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր քաղաքի տոնը, շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր իրենց համարում են Վանաձորցի։ Եվ այսպիսով հարգելիներս, սիրենք, պահենք եւ պահպանենք մեր քաղաքը, շնորհավոր տոնը Վանաձոր։ Ես էլ ուզում եմ ողջունել բոլոր մեր վանաձորցիներին, 82,000 բնակություն ունեցող քաղաքում, որքան էլ որ շատ են դժվարություններն է,
դժվարությունները միևնույն է կիրովականցին ու լորեթին անանցնանում է իր լավատեսությամբ, այն հավատով, որ մի օր ամեն ինչ ավելի լավ է լինելու։ Բարի ու բարձր տրամադրություն ենք մաղթում, եւ հոկտեմբերը հենց քաղաքի ազդարարման ամիսն է եւ մեր քաղաքի ձևավորման ու անվանվան, այնպես որ թող յուրաքանչյուր վանաձորցու, կիրովականցու, Ղարաքիլիսեցու երազանքները այսօրվանից իրականություն դառնան ու խնդիրները հետս հետե հեռանան։ Ղարաքիլիսը կիրովական վանաձոր, անունները փոխվում են, սակայն քաղաքի գույներն ու գեղեցկությունը տարեստարի ավելանում են։ Հայաստանի մեծությամբ երրորդ քաղաքն է եւ Լոռու մարզի մարզկենտրոնը, 1970-ականներին արդյունաբերության ոլորտում առաջատարը, այսօր վարչական տնտեսական մշակութային կենտրոնը։ Այսօր վանաձորցիները տոնակատարությամբ կնշեն իրենց սիրելի բնակավայրի տոնը, գեղեցիկ ավանդույթը եկել է 2000 թվականից, այն առիթ է սիրով և բարությամբ միավորելու համակաղաքացիներին։ Երևի հրապարակը։ Այո, շատ։ Այո։ Շատ շատ է քաղաքը։ Շատ նորմալ է, նորմալ է։ Կենտրոնական։ Բոլորը, եթե մեր քաղաքն արեմ ընդհանուր, պետք է սիրեմ քաղաքս։ Շատ։ Ոչ մի քաղաք չեմ գնա ապրելու, այստեղ եմ սիրում մնալու, այստեղ եմ մնալու։ Ուղղակի ուրիշ գիտե։ Շնորհավորում ենք Դալիկտոնի կապակցությամբ, շնորհավորում ենք բոլոր վանաձորցիներին, ցանկանում ենք առողջություն, բարեկեցություն, երջանկություն։ Շնորհավոր տոնդ, իմ սիրելի քաղաք։ Շնորհավոր տոնդ, Վանաձոր։ Միշտ օրի դու այդպես հպարտ ուրախ։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, օրը գեղեցիկ եւ բարի սկսելով Ֆորտունամարզայինի հետ, եւ այսպիսով այսուհետեւ յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան միանում եք Ֆորտունամարզայինին, եւ բաց սենյակից մենք միշտ ձեզ բարձր տրամադրությամբ կասենք բարի լույս եւ բարի առավոտ։ Շնորհակալություն։ Եվ հիշեցնենք նաեւ, որ մեր հաղորդումը կարող եք փնտրել ու գտնել 3wfortunatv.am կայքում, նաեւ Fortuna 1 TV YouTube-ի մեր դիտում։ Մենք ձեզ սիրում ենք ու դեռ հանդիպելու ենք, հաջողություն։ Ստանակեք հետևել Fortuna-ին, ցտեսություն։